Բարև ձեզ, բարի առավոտ բոլորին, բարի առավոտ բոլորին, մենք շարունակում ենք երեկվա մեր կարելի ասել ֆանտաստիկ պլանշետի ռևյուն ենք շարունակում Samsung-ի կողմից, խորհուրդ կտամ բոլորին միանալ մեզ, որովհետև բավական հետաքրքիր բան է, բավական հետաքրքիր պլանշետ ենք մենք ստացել, որը որ եւ հատուկ գին ունի, եւ տեսնում եք շատ հատուկ դիզայն ունի, եւ ունի գրեթե ամեն ինչ, որպեսզի դուք կարողանաք վայելել ապրանքը, եթե կարելի այդ բառը օգտագործել իհարկե տեխնիկայի մասին առասարակ խոսելուց։ Եվ երեք մենք ցույց տվեցինք, թե ինչ էր առասարակ իրենից ներկայացնում, ուրեմն ես ձեզ հիմա նորից ցույց տամ մոդելը, Samsung Galaxy Tab S3-ն է։ Значит, ուրեմն նախնական գինը նշված է 325,000 դրամ բոլոր նրանց համար, ովքեր մեր Facebook-ի edge-ին like չեն տվել, իսկ նրանք, ովքեր որ մեր Facebook-ի edge-ին like են տվել, ստանալու են 10,000 դրամ զեղչ, եւ դա բավական հետաքրքիր առաջարկը, որովհետեւ գինը կլինի 325,000-ի փոխարեն, ուրեմն 315,000 դրամ։ Ինչ ունենք այստեղ, բոլորին հիշեցնեմ պարամետրերը, այսօր երկրորդ փուլն է, ոնց որ review անելու, հիշեցնեմ պարամետրերը, ուրեմն ունենք Snapdragon 824 միջուկանի բավական հզոր processor, ունենք ուրեմն 2K, մոտավորապես 2K resolution-ով կետայնությամբ Samsung-ի Super AMOLED մոնիտոր 9.7 դյույմի չափով, ունենք 4 GB RAM, ունենք 32 GB հիշողություն, ուրեմն ունենք հնարավորություն լրացուցիչ քարտ ունենալու մինչև 512 GB ավելացնելու հնարավորությամբ, ասեմ ձեզ առավել հարմարը երևի 64 GB SD քարտ ավելացնելուն է լինելու, որը որ Samsung-ի հենց բրենդային SD քարտերը մեր մոտ արժեն ընդամենը 10,500 դրամ, պետք է հիշեցնեմ։ Ինչ ունենք, էլ պլանշետը ունի 4 դինամիկ, ունենք 6000 միլիամպերանոց ուրեմն ակումուլյատոր, то есть մարդկոց, որը որ մեզ 1/2 թույլ է տալու հնարավորինս նորմալ աշխատել, եւ ունենք հնարավորություն նաեւ պլանշետին օգտագործելու ոչ միայն որպես պլանշետ, այլ նաեւ որպես աշխատանքային գործիք, եւ հիմա մեր դիզայներներից մեկը հենց հիմա կսկսի դա ձեզ ցույց տալ, օրինակ պլանշետի մեջ մեր մոտ կա ծրագիր, որը որ հնարավորություն է տալու մեզ նկարչություն անել, այս ինքն նկարել, ստանալ ինչ-որ ֆայլ, էդիտ անել, աշխատել, կարծես նու ֆոտոշոփի նման աշխատանք անել հենց ամիջապես միանգամից բանի մեջ, պլանշետի մեջ։ Մի հատ եթե կարելի է ցույց տվեք ուր են գնում, վերցրեք, խնդրում եմ։ Ուրեմն մենք հիմա ձեզ ցույց կտանք ինչպես կարելի է պլանշետի մեջ, ահա, ծրագիրը ոնց է կոչվում։ Pen up ծրագիրն է, տեսեք, ուրեմն ես ուղակի փորձեմ կողքից հետևել, դուք էլ նայեք, ես ձեզ կպատմեմ ընթացքում, ինչեւ մեր դիզայները ցույց կտա։ Իմիջիալս այս նկարը մենք ենք ստացել, եւ դուք հիմա կտեսնեք, թե ինչպես ենք մենք կարողանում այդպիսի նկարներ ստանալ պլանշետի մեջ, որը որ կարող եք օգտագործել որպես դիզայներական լուծում, ասեմ ձեզ, սա գրաֆիկական դիզայներներին շատ կհետաքրքրի հաստատ։ Ուրեմն մինչ մեր դիզայները կնկարի, այսինքն մենք փորձելու ենք որոշակի նկարչական ինչ-որ աշխատանքներ կատարել, ես ձեզ պատմեմ ինչ առավելություններ ունենք այս պլանշետի հետ, որոնք որ մի մասը երեք քննարկել ենք իհարկե։ Так, значит, ուրեմն պլանշետը նախ պետք է ասել, որ ֆանտաստիկ հետաքրքիր մոնիտոր ունի, Super AMOLED ģեր վարգույներով, առհասարակ շատ վարգույներով, որտեղ որ մենք կարողանում ենք ունենալ կարելի ասել շատ վառ գույներ եւ շատ պարզ գույներ, շատ կարեւոր է դա վիդեո դիտելուց, հատկապես 4K վիդեոները դիտելուց, քանի որ մոնիտորի ռեզոլյուշնը 2048 1536 կետի վրա է, օրինակի համար, այդ պարագայում մենք կարող ենք ունենալ բավական հետաքրքիր պատկեր, մասնավորապես ասում եմ, եթե դուք YouTube-ով դիտում եք ինչ-որ մի բան, որը որ ունի առավելագույն լավ նկարած, ոնց որ 4K նկարած վիդեո, եւ եսա մի քիչ հետո ցույց կտամ, ճիշտ է 3 ցույց ենք վել, բայց այսօր նորից ցույց կտանք, մենք հնարավորություն ենք ունենում իսկապես կարելի ասել, ասենք այն ոնց որ շատ, ես չեմ կարող բառեր ասել, ամեն դեպքում շատ հետաքրքիր, շատ հետաքրքիր գույներով վիդեո են կարողանում դիտել, այսինքն կարելի ասել, որ պլանշետով կարելի հանգիստ ֆիլմեր դիտել, լավ կլիպեր դիտել, ձայնը նույնպես լավն է, եթե ասենք լավ ականջակալներ ունեք, հաստատ կարողանալու եք ասենք շատ հետաքրքիր, շատ լավ, շատ մեծ բավականություն ստանալ առհասարակ։ Տեսեք, սա լոգոն է առհասարակ, սա մեկ օրինակ էր առհասարակ, որ կարելի էր ցույց տալ, մեր դիզայները ուղղակի վերջացրեց, Aixon արդեն որպես բրենդ շատերին հայտնի է, դա մեր tuning-ային բրենդն է, որով մենք կարողանում ենք համակարգիչները եւ նոթբուքերը tuning անենք, հզորացնենք։ Տեսեք ինչ հնարավորություններ էստեղ կա, ուղղակի մեր դիզայները զուգահեռ ձեզ մի քանի բան կարող է ցույց տալ։
Ուրեմն ինչ հնարավորություն ունենք, տեսեք, բացի նրանից, որ մենք կարող ենք այստեղ նկարել, նկարը ստանալ, ասենք լավ վիդեոներ դիտել եւ այլն, այստեղ այս մատիտը բավական ունիվերսալ է, այսինքն տեսեք, ես մոտիկից ցույց տամ, այստեղ ինքը կարող է աշխատել որպես մատիտ, որպես վրցին, որպես ֆլոմաստեր, կարող եք ուժեղ սեղմել մոնիտորին, ինքը մի քիչ ավելի հաստ է ներկում, մքացնում է, ասենց ասեմ, բացացնում, այսինքն գույների հետ աշխատանքը առհասարակ որպես դիզայներական գործիք, ինքը շատ հետաքրքիր է, տեսեք, սա հենց ֆլոմաստ սերի էֆեկտն է, եթե չեմ սխալվում, ասենք ինչքան հետաքրքիր բաներ կարելի է ստանալ, ի նկատի ունեմ որպես աշխատանքային գործիք ինչքան հետաքրքիր բաներ կարելի է ստանալ, մասնավորապես սա կարող է շատ դուր գալ այն մարդկանց, ովքեր որ այն դիզայներներին, ովքեր որ լոգոտիպների եւ բաներային գովազդի վրա են շատ ժամանակ ծախսում, կարելի է նույնիսկ ասել, վստահորեն ասել, որ սա հանդիսանում է բավական հետաքրքիր փոխարինում Wacom պլանշետներին, որոնք որ գրաֆիկական դիզայնի պլանշետներն են հանդիսանում եւ օգտագործվում են պրոֆեսիոնալների կողմից, պրիտոմ ասեմ ձեզ, հնարավորություններով գրեթե չի զիջում, ունի շատ ավելի հզոր պրոցեսոր, քան Wacom-ի մեջ է տեղադրված եւ միևնույն ժամանակ հանդիսանում է ունիվերսալ ապարատ, նրանով որ անհրաժեշտության դեպքում կարելի է այս պլանշետին ամրացնել ստեղնաշար, հատուկ ստեղնաշարներ կան Samsung-ի կողմից արտադրվող։ Անահիտ ջան, հիմա ես ձեր հարցին կպատասխանեմ նորից, ուրեմն գին արժի 325,000 դրամ, բայց գործում է զերջ լրացուցիչ 10,000 դրամ, եթե մեր Facebook-ի էջին լայք եք տվել, կամ նույնիսկ եթե այսօր լայք տաք, այնպես որ ոչ մի խնդիր չկա, կարող եք հանգիստ 315,000-ով գնել, ամսական, եթե չեմ սխալվում, 16,000 դրամի մոտ ապառիկն է ստացվում, եթե 24 ամսով ապառիկ ենք դիտարկում։ Ուրեմն տեսեք, ինչ հնարավորություններ էստեղ ունենք, շատ հեշտ է նաև աշխատել editing-ի մասով, լիարժեք նկարչական գործիք, որպես կարելի է իրան օգտագործել եւ կարելի է ասել, որ բավական հետաքրքիր ֆիգուրաներ, ֆորմաներ կարելի է ստանալ, ասեմ ձեզ, պլանշետի վրա աշխատելը ինչ մեծ առավելություն ունի, դու կարողանում եք միևնույն ժամանակ, ասենք պլանշետի մոնիտորի վառությունը, то есть яркость-ը կառավարելով կարողանում եք տարբեր տեսակի ֆոների վրա միանգամից ստանալ, թե ինչպես է դիտվելու ձեր բաները, այսինքն եթե դուք նկարել եք ինչ-որ բաներ եւ ցանկանում եք տեսնել տարբեր լուսավորությունների պարագայում ինքը ինչպես կաշ հատի, ապա այս պարագայում սա կարող է լինել կատարյալ լուծում, քանի որ ինքը կարող է ձեզ միանգամից հենց մոնիտորի իրական յարկեսը, իրական վառությունը, լուսավորումը փոխելով կարող է ձեզ ցույց տալ գերազանց պատկեր, թե ինչպես է, ասենք, բաները ձեր երևալու դուրս, ինչպես է ստանալու դրսի լուսավորության էֆեկտները երեկոյան ժամերին, ասենք մթնշաղի ժամանակ, եւ առհասարակ որպես գործիկ ինքը կարող է հանդիսանալ բավական լավ գործիկ աշխատանք անելու եւ բավական լավ արդյունքներ ստանալու համար։ Ուրեմն մյուս տեստը, որ մենք հիմա կսկսենք անել, շնորհակալություն հայտնենք մեր դիզայներին, որ մեզ օգնեց այս լոգոտիպը մեր համար նկարելով։ Իհարկե սա շատ պարզ լուծում է, շատ ավելի բարդ բաներ կարելի է նկարել ստանալ, ինչպես տեսնում եք, այս նկարը նույնպես մենք ենք ստացել եւ տպավորությունը այնպիսին է, թե ջրաներկով են նկարել եւ ուղակի սկան արված է, ասենք, լավ որակի պրինտերով, բայց սա իրականում նկար է, որը որ ստացել է մեր դիզայները, եւ այսպիսի բազմաթիվ նկարներ կան, որ կարելի է ստանալ առհասարակ, ես ձեզ դաժե 1-2 նկարել ցույց տամ հիմա, որ կարելի է ստանալ, սա շատ լավ աշխատանքային գործիք կարող է լինել, եթե ձեր երեխաները օրինակի համար սիրում են նկարչություն, տեսեք, ասենք, օրինակ, այս նկարը կարող ենք ցուցադրել, հիմա ես ձեզ ցույց տամ ուղակի իրեն, մեկ վարկյան, տեսեք ինչքան հաջող նկարներ կարող եք ստանալ, եթե ձեր մանկահասակները կամ ասենք դուք ինքներդ սիրում եք նկարչությամբ զբաղվել։ Սա այս նկարը ամբողջությամբ ստացվել է հենց այս պլանշետի մեջ, գույները աբսոլյուտն բնական են, շատ հաճելի է եւ առհասարակ, ասենց ասեմ ձեզ, պլանշետը, ես հիմա ձեզ խաղի մեջ եմ ցույց տալու, մենք խաղալու ենք PUBG եւ սա շատ է հետաքրքրելու բոլոր նրանց, ովքեր ազատ ժամանցը սիրում են գրաֆիկական ծանր, խնդրում եմ սկսենք PUBG-ից, եթե կարելի, այսօր երկու խաղ ենք տեստավորելու, բավական ծանր խաղեր են, կարելի ասել մեկը մյուսից ծանր, մեկը ասֆալտն է, մեկը ասֆալտ 9-ն է, չէ՞, ճիշտ եմ հիշում, մյուսը PUBG-ն է, եթե կարելի մի քիչ մոտիկ ուղակի, այնպես որ մեզ էլ հաճելի լինի, հարմար լինի եւ դիտողներին հարմար լինի տեսնել, ուրեմն տեսեք, սա պրոստը կրկնեմ պարամետրերը, Samsung Galaxy Tab S3 պլանշետն է, ունիվերսալ գերհզոր պլանշետ, որը որ ինքը իր աշխատանքով փոխարինում է
գրեթե ամեն ինչ ունի սմարթֆոնի ֆունկցիաներ, այսինքն նրանով կարող եք զանգեր ստանալ, ունի 4G LTE, աշխատում է գերազանց հայկական բոլոր մոբայլ ցանցերում եւ ինստում է համաշխարհային բոլոր զարգացած ցանցերում աշխատում են։ Ուրեմն մենք քիչ առաջ ցույց տվեցինք, որ շատ հարմար է գրաֆիկական ծրագրերն աշխատացնելու, խոսքը չի գնում վիդեոմոնտաժի, այլ Photoshop-ին փոխարինող կամ Photoshop-ին նման ծրագրերի, կոնկրետ այստեղ օգտագործվում է PenApp ծրագիրը։ Մենք load-ը լինում, ճիշտ է, ասել ուղղակի պետք է կպնենք, Wi-Fi ունենք բավարար քանակի, ճիշտ է։ Ուրեմն PUBG-ն հանդիսանում է այսօրվա եւ առհասարակ, ասենք այն մարդկանց համար, ովքեր խաղը չեն խաղում, առհասարակ ուղղակի ասեմ ձեզ, սա տեստավորման համար շատ լավ բենչմարք է հանդիսանում, քանի որ եթե մի բան կարողանում է խաղալ PUBG միջին գրաֆիկայով, առհասարակ այդ ապրանքատեսակը կարելի է միանշանակ արդեն դիտարկել ոչ բյուջետային։ Օրինակ, ասենք մենք բազում օրինակներ ենք ցույց տվել, ինչպես 120-130 000 դրամանոց սմարթֆոններով եւ պլանշետներով մենք կարողացել ենք որոշակի հզորություններ ստանալ եւ խաղալ հենց իմինը PUBG։ Իհարկե, PUBG խաղալու համար ցանկալի է ունենալ Gone Snapdragon 845 processor, բայց այստեղ, տեսեք, փորձը ցույց է տալու, որ ճիշտ օպտիմիզացիայով հավաքված պլանշետը կարող է խաղալ նաեւ Snapdragon 820 processor-ով, որը 4 միջուկ ունի, ոչ թե 8 միջուկ, ինչպես 845 Snapdragon 845 processor-ն է։ Մենք պետք է սպասենք ուղղակի կպնի, ճիշտ եմ ասում։ Ուղղակի զագրուսկա լինում։ Всё, սկսեցինք գրաֆիկան ոնց ենք ցույց տալիս, թե ինչ բարդության գրաֆիկա ունենք, կարող ենք մի հատ ուղղակի ցույց տալ այստեղ, եթե կարելի է։ Ներողություն եմ խնդրում, ուղղակի ձեր հարմարության համար ձեզ ցույց տանք ինչպիսի գրաֆիկական մենք կարող ենք բարձր գրաֆիկայով խաղալ, ուլտրան հնարավորություն չունենք, բայց կարող ենք խաղալ, ներողություն, տակ բարձր գրաֆիկայով հնարավորություն ունենք խաղալու։ Մեկ մարկյան, տակ միջին գրաֆիկայա, այո, միջին գրաֆիկայով կարողանում ենք մենք խաղալ PUBG-ն, իսկ դա բավական հետաքրքիր ցուցանիշ է։ Տեսեք, եթե պետք է անպայման մի քանի բառով ասեմ, թե ինչ է առասարակ այս խաղը Իրանից ներկայացնում, խաղը խաղում եք online, խաղում ենք մեծ քարտեզ, ամբողջությամբ մեծ քարտեզը ներբեռնելով, այսինքն այստեղ խաղը իր մեջ պարունակում է բավական մեծ քանակի դետալներ։ Հիմա ես ձեզ ցույց կտամ այդ պահը, ասենք հիմա մեր խաղացողը օրինակ պետք է պարաշուտով թռնի մինչև ներքև, եւ այդ ժամանակ բավական ծանրանում է գրաֆիկան, քանի որ ամբողջությամբ ներբեռնվում է նու համակարգչի կամ սմարթֆոնի կամ պլանշետի մեջ, սա խաղում են, այստեղ արդեն էմուլյատոր չի օգտագործվում, չէ՞, այստեղ հենց ինքը միանգամից իր մեջ, այսինքն առանց ինչ-որ լրացուցիչ ծրագրային ապահովման է խաղը խաղում, դա շատ կարևոր փաստ է։ Տեսեք, ուրեմն մենք այստեղ ունենք բանը, միջին գրաֆիկա ունենք, եթե չեմ սխալվում, միջիներ գրաֆիկան, թե բալանսավորված տարբերակներ։ Նու բալանսավորվածը միջինն է, հա, բայց PUBG-ի արտադրողները խոստացել են, որ կարողանալու են ինչ-որ ժամանակ հետո նաև ավելի բարձր գրաֆիկան ապահովել սմարթֆոնների եւ պլանշետների համար, քանի որ այս խաղը շատերը խաղում են հենց սմարթֆոնների եւ պլանշետների վրա, ասեմ ձեզ ինչու, որովհետեւ խաղը նաեւ անվճար է այս տեսակի գեջետների վրա, իսկ համակարգչի վրա PUBG-ն վճարովի է, եւ անվճար տարբերակը չունեք ուղղակի, ուշադրություն դարձրեք, խնդրում եմ, տեսեք, ոչ մի կտրտել չունենք, գրաֆիկան փորձեք, խնդրում եմ, մաքսիմալ, ասենք ինչ-որ պրոբլեմներ էլի սարքել, այսինքն դժվարացնել խաղը, դետալները որ շատ լինի, եթե կարելի է, հնարավորինս շատ կարողանանք ստանանք լուծումները ուղակի, դա ամենաճիշտը կլինի, որ միանգամից մեր դիտողն էլ տեսնի, տեսեք, այստեղ մենք առհասարակ խաղից նեղվելու, ոնց որ ասում, ժողովրդական լեզվով ասած, բաբշե կտրտել, նեղվել չկա, եւ ասեմ ձեզ, սա պարտադիր չի, որ դուք խաղակ ես խաղը, այստեղ ուղակի մենք խաղի տեստավորումով ուզում ենք ցույց տանք սպլանշետի իրական հզորությունները, որպեսզի դուք պատկերացնեք, PUBG-ն առհասարակ շատ քիչ տեսա, այսինքն եկեք sense վերցնեմ, ժամանակակից սմարթֆոնների եւ պլանշետների մեծ մասը PUBG չի կարողանում խաղալ, մեծ մասը չի կարողանում, որովհետեւ ինքը ծանր խաղ է, եւ խաղում եք online, այսինքն այստեղ եւ ping-ի խնդիր կա, անընդհատ պետք է սերվերին կպված լինի, եւ դետալներն են շատ, եւ առհասարակ ինքը ծանր խաղ է, եւ համակարգչի համար, եւ պլանշետի համար, եւ սմարթֆոնի համար, ինքը իսկապես ծանր խաղ է։ Սա օրինակի համար կարողանում եք խաղալ, եկեք ասեմ ձեզ, Snapdragon 636 processor-ից սկսած նոր կարողանում եք հանգիստ խաղալ, այն էլ այն պարագայում, եթե դուք նվազագույնը 3 GB RAM ունեք, ու շատ ցանկալի է, որ լավ որակով RAM լինի։ Տեսեք, այստեղ հատուկ փակ տարածք ենք մտել, որտեղ դետալները առավել շատ են, որպեսզի մենք կարողանանք տեսնել ինչպես է աշխատանքը տանում պլանշետը առանց նեղվելու,
առանց ինչ որ ծանրաբեռն լրացուցիչ ծանրաբեռնվածություն զգալու, մի հատ ես խնդրում եմ մի փոքր այս կողմից ցույց տանք, ուղղակի ուզում եմ որակը մաքսիմալ փոխանցենք էլի դիտողին։ Լսեք, ոչ մի կտրտել, ոչ մի տեսակի ֆայլ կորցնել, ֆայլ ասելով ի նկատի ունեմ կադր կորցնելու ոչ մի խնդիր չունենք։ Խաղալը պետք է իսկ հարմար է ձեռքի մեջ, օրինակ չափը տեսեք ինչքան հարմար է, բավական։ Так, Вова հարցնում է խաղի անունը ո՞նց էր։ PUBG-ն, PUBG, թարգմանաբար Players Unknown Battleground։ Ոչ թե թարգմանաբար, այլ աբրևիատուրան որ բացենք։ Տեսեք, ուրեմն ինչ ունենք այստեղ, դետալիզացիան ասեմ ձեզ, բալանսավորված միջին դետալիզացիանը, ուլտրա դետալիզացիայի համար ասեմ, շատ համակարգիչներ նույնիսկ պատրաստ չեն այս խաղը խաղալ ուլտրա դետալիզացիայով։ Մեր վիդեոներում կարող եք տեսնել, Facebook-ի էջում էլ կա, մեր կայքում էլ կա, ասենք համակարգիչներ կան, որ 5-600 000 դրամ արժեն, բայց նույնիսկ իրենք PUBG-ն չեն կարողանում ուլտրա դետալիզացիայով խաղալ, եթե ճիշտ չի հավաքված կամ օպտիմալ չի հավաքված ըստ PUBG-ի պարամետրերի, այսպես ասեմ, ըստ PUBG-ի խաղալուն։ Խաղը շութեր է առասարակ իրանից ներկայացնում եւ on-line շութեր է, որը որ շատ կարեւոր է։ Այստեղ ասեմ, հիմնականում շատ դետալներ չեն լինում։ Ներողություն, Fortnite-ը ունի mobile տարբերակ։ Չէ, որտեղ կարող, իսկ որ շութերնա, որտեղ մոբայլ տարբերակ։ Так, վայ, շատ շնորհակալություն Կարո ջան, մեզ էստեղ կոմպլիմենտ են գրում, ուղղակի ձեզ դիտողները կարող են մտածել, թե մենք են, գիտեք, ձեզ խնդրել, որ դուք այսպիսի բաներ գրեք, մեզ շատ շնորհակալ ենք ամեն դեպքում, Так, հիմա պատասխանեմ հերթով հարցերին։ Վովը հարցնում է iPhone-ի վրա լավ գրաֆիկա, iPhone-ի ասեմ ձեզ, X-ից սկսած նոր կարող եք լավ գրաֆիկա ունենալ, այսինքն 7-ով 8-ով հնարավոր է, որ խաղակ միջին գրաֆիկայով, այնպես ինչ որ ինչպես մենք ենք խաղում, վիսոկիով, այսինքն բարձր գրաֆիկայով, ուլտրա գրաֆիկա չեք ունենա։ Չնայած ձեզ ասեմ, ուշադրություն դարձրեք, տեսեք, մենք էստեղ չենք զգում ինչ որ արտասովոր պրոբլեմ խաղի մեջ, այսինքն խաղի, եկեք sense ասեմ, խաղի գույները, քանի որ լավն են եւ մատրիցան բավական լավն է, այսինքն AMOLED էկրանի վրա խաղալը համակարգչի հետ համատած կարող է նույնիսկ ավելի հաճելի լինի, քանի որ այստեղ կտրտելու գաղափար առասարակ չկա եւ մոնիտորը շատ լավ օդկլիկ ունի, էլի։ Ցենց ասեմ, այստեղ 144 Hz չի իհարկե, բայց էֆեկտը շատ նման է 144 Hz-ին, որտեվ 2K resolution-ը, անկախ ամեն ինչից մենք չմոռանանք, որ Full HD-ի վրա չենք խաղում, այլ խաղում ենք 2048-ը 1536-ի վրա, այսինքն ինքը արդեն բավական բարդ բան է իրանից ներկայացնում։ Так, ուրեմն եւս հարց են տալիս, քանի գիգաբայթ RAM, այստեղ 4 գիգաբայթ RAM ենք օգտագործում, ձեզ ասեմ, ոչ թե մենք, այլ սմարթֆոնը գալիս է 4 գիգաբայթ RAM-ով, Snapdragon 845 պրոցեսոր եւ 32 գիգաբայթ իր ներկառուցված հիշողությունով։ Ունեք հնարավորություն ավելացնելու նաեւ մինչեւ 500 գիգաբայթ SD card, ասենց ասեմ 6500-ով կա Samsung-ի SD card-եր, սկսած 32 գիգաբայտից, 10500-ով կա 64 գիգաբայթ, այսինքն եթե ֆայլեր շատ եք օգտագործում, օրինակի համար ասենք, եթե փաստաբան եք, ունեք շատ ֆայլեր, ձեզ մեծ յոմկստյա պետ, կլավիատուրայով եք կպնելու աշխատեք իրեն, հաստատ կարող եք երկրորդ քարտը ավելացնել եւ օգտագործել։ Так, ուրեմն անցնենք առաջ, ուրեմն ինչ ունենք այստեղ։ Եկեք չէ, ասֆալտը էլի մի հատ էլ ցույց տանք, որպեսզի գրաֆիկային կարողանանք առավելագույն ուշադրությունը դարձնենք։ PUBG-ից անցնենք մեկ այլ խաղի, եթե կալա դուրս գանք խաղից, եւ անցնենք մեկ այլ խաղի, որը որ կրկին ցուցանիշային խաղը հանդիսանում առասարակ պլանշետների եւ սմարթֆոնների վրա խաղալու համար։ Մենք այստեղ ունենք ասֆալտ 9-ը, եթե չեմ սխալվում, մեկ վարկյան հիմա փորձենք մենյուի մեջ այն ստումա, ոչ թե այստեղ։ Так, ուրեմն մենք ունենք ասֆալտ 9-ը, եթե չեմ սխալվում, մեկ վարկյան, ներողություն, այո, ասֆալտ 9-ը, ես անդադ հորիզոնի հետ եմ իրեն շփոթում։ Տեսեք, ուրեմն մինչև խաղը կմիանա, ես բոլորին հիշացնեմ առասարակ, որ մենք այսօր ռևյու ենք անում, երկրորդ անգամ ենք ռևյու անում, առաջին անգամ ռևյու 3 ենք արել ենք տեխնիկական պարամետրերի մասին, որտեղ ցույց տվեցինք քաշ բան եւ այլ, ասենք, նո՞ւ ավելի շատ տեխնիկական ռևյուներ գնում, իսկ այսօր հենց աշխատանքի մեջ ենք իրեն ցույց տալիս, ինչպես տեսակ հենց եթերի սկզբում, վիդեոյի սկզբում կարող եք նայել, մեր դիզայները ցույց տվեց ինչքան հարմար է նրանով օգտագործել,
հարմար է նրան օգտագործել, կարելի ասել, եւ խաղալու, եւ գրաֆիկական ծրագրեր աշխատացնելու, եւ այլ տեսակի աշխատանքներ տանելու համար։ Մենք այսօր երևի մենակ տեքստ հավաքելը ցույց չենք տվել, որը որ ինձ թվում է պրոստը իմաստ չունի, որ մենք ցույց տանք ինչպես ինչքան հարմար է այս մոնիտորի դիմաց նստել։ Ես ասեմ նույնիսկ, քանի որ այստեղ ունենք 9.7 դյույմ եւ 2K-ին մոտ resolution, այսինքն կետայնություն, ես վստահ եմ, որ նրա դիմաց կարելի է նաեւ տեքստերով հանգիստ աշխատել, եւ ասեմ՝ ի տարբերություն, ասենք, շատ ultrabook-երի, այս պլանշետով կարելի է 9-10 ժամ անդադար աշխատանք անել, եթե ասենք ծանր գրաֆիկա չեք օգտագործում։ Սա մեր խաղն է, տակ տեսեք, Asphalt 9-ը պլանշետների մասով եւ սմարթֆոնների համար կարելի է պլանշետների եւ սմարթֆոնների մասով կարելի ասել ամենածանր խաղերից մեկը, որը որ կա։ Մենք էստեղ փորձում ենք, տակ տեսեք, ուրեմն ունենք հնարավորություն պլանշետով խաղալը, իմիջայլուց ասեմ ինտուիտիվ է, այսինքն դուք էստեղ շրջադարձեր կատարելու համար պետք է ուղակի պետք է դիպչեք աջ եւ ձախ պատերին պլանշետի, այսպես ասած ղեկի փոխարեն կարողանում ենք ստանալ ինտուիտիվ կառավարում, եթե դա ճիշտ է արտահայտվելը։ Տեսեք, գրաֆիկան բարձր է, գրաֆիկան թե միջին գրաֆիկա է։ Դե ամենաբարձր Ամենաբարձր գրաֆիկան է, եթե չեմ սխալվում։ Ուղղակի որպեսի տեսնեք ինչքան հաճելի է խաղալը, ես պրոստը փորձեմ այսպես դնել, որպեսի տեսնեք գույները։ Չէ, ձայնը պետ չի, խնդրում եմ, մենք ձայնը արդեն 3 ցույց ենք տվել, իրա ձայնը բավական լավն է, ես ձեզ հիշեցնեմ, այստեղ 4-ը դինամիկա աշխատում։ Ուրեմն իմիջայլու ձեզ մի հատ կողքից փորձեմ ցույց տալ, էլի մտ նայեք ինչ բարակ է պլանշետը, առհասարակ ես ձեզ ցույց տամ ինչքան բարակ է պլանշետը, էլի մտ ուշադրություն դարձրեք, եւ ներկառուցված է 6000 միլիամպերանոց մարդկոց, 6000 միլիամպեր։ Ասեմ ձեզ, օրինակ ասենք այս պլանշետը կարա ձեզ համար գերազանց լուծում լինի, եթե դուք շատ եք ճանապարհորդում, որովհետև դուք կարող եք գրեթե 10 ժամ նայել ֆիլմեր, ենթադրում եմ 10 ժամ նայել ֆիլմեր, միևնույն ժամանակ ասենք կարելի ինչ-որ թեթև խաղեր խաղալ, այդ ժամանակ իհարկե արդեն 10 ժամ չի ձգի պլանշետը, քանի որ ձեզ զարյատկա պետք է լնելու, սնուցում է պետք լնելու։ Ուրեմն կկարողանաք, եւ այդ ամեն ինչը կարողանալու եք ունենալ բավական լավ որակով։ Ձայնային էֆեկտները շատ լավն են, դինամիկները լավն են, ականջակալները չեն կարող այսպես տեստավորել, բայց ամեն դեպքում առհասարակ իմացեք, եթե ունեք, օրինակ ասենք, եթե iPhone-ի ականջակալներ ունեք կամ Xiaomi-ի բարձրորակ ականջակալներից ունեք, նույն Samsung-ի բարձրորակ ականջակալներից ունեք, հաստատ ձեզ շատ հաճելի է լինելու աշխատել պլանշետի վրա։ Միևնույն ժամանակ հիշեցնեմ, որ անհրաժեշտության դեպքում կարելի է պատվիրել Samsung-ի հենց բրենդային keyboard, որի վրա որ կարելի է պլանշետը նստացնել եւ ամրացնել, այսինքն եւ օգտագործել իրեն որպես ultrabook, տրասանենք փոխում, հա, ճիշտ եմ հասկանում։ Եվ տեսեք, նույնիսկ կարելի է ասենք վստահ ասել, որ գրաֆիկական ծրագրերի մեջ նույնպես ունենք առավելություն։ Տակ Գևորգը մեզ հարցնում է գինը ինչքան է։ Գևորգ ջան, ասեմ ձեզ, մի քանի անգամ ասել եմ, բայց չենք զլանակրկնել, գինը արժե 325,000 դրամ, եթե դուք մեր Facebook-ի էջին լայք չեք տվել, իսկ եթե լայք եք տվել մեր Facebook-ի էջին եւ հետեւում եք մեր նորություններին, վիդեոներին, ապա ձեր գինը լինելու է 315,000 դրամ։ Իմիջայլուց մի կարևոր բան նշեմ, պլանշետը արտադրված է եւ ներմուծված է եվրոպական շուկայի համար, ներմուծված է եվրոպական շուկայից, այսինքն ունի եվրոպական ստանդարտի երաշխիքային պայմաններ, իսկ դա նշանակում է հետեւյալը, որ եթե պլանշետի կենսունակությունը ապահովող մասերից ինչ որ մեկը դառնում է անսարք, օրինակ պրոցեսորը, չիպսետը, RAM-ը եւ այլն, ապա ձեր պլանշետը չի վերանորոգվում, այլ գնում է փոխարինման տարբերակով, ոչ թե այդ մասը, այլ առհասարակ պլանշետը, քանի որ մեր փորձը, մեր մասնակիցների փորձը ցույց է տալիս, որ սմարթֆոնների եւ պլանշետների վրա հիմնականում նման վերանորոգումները բերում են նրան, որ երաշխիքային ժամկետը ավարտվելուց հետո կրկին պրոբլեմը կրկնվում է շատ դեպքերում, բայց մարդը մնում է փաստի առաջ կանգնած, քանի որ ինքը չի կարողանում արդեն երաշխիքային սպասարկում ստանալ։ Դրա համար, որպեսզի դուք այդ խնդիրը չունենաք, մենք մեր մասնագետների հետ որոշել ենք ստեղծել հատուկ երաշխիքային պայմաններ, այսինքն ոչ թե ստեղծել, այլ բերել ուղղակի այդ պայմանները Եվրոպայից, օրինակի համար, մենք գնում ենք իրեն այդպես, տանում ենք արտադրողից կամ մատակարար կազմակերպությունից հենց այդ պայմանով։ Եթե ձեր սմարթֆոնի, անկախ նրանից դա թանկ սմարթֆոն է թե սուպեր մաչելի սմարթֆոն է կամ պլանշետի վրա, անսարքություն է առաջանում, եւ անսարքությունը այնպիսին է, որ մեր մասնագետները կարծում են, նու ես մեր մասնագետների, մենք ավելի ճիշտ կլինի այն փոխարինենք, մենք միանշանակ դիմում ենք փոխարինման տարբերակին։
Սա երևի այսօր այսքանով կսահմանափակվենք, լիարժեք, լիարժեք ռևյու ենք ստանում, կոպիտ ասած, եւ տեսանք խաղի մեջ, եւ տեսանք գրաֆիկական աշխատանքի մեջ, եւ տեսանք պլանշետը միայն, եթե կարելի է, ներողություն եմ խնդրում, մի հատ էլ 4K վիդեո նորից միացնենք, եթե չեմ սխալվում, այստեղ դիտողներից մեկը խնդրում էր, որ ուղղակի 4K վիդեո միացնենք, որպեսզի միևնույն ժամանակ կարողանանք տեսնենք ինչքան լավ գույներ կարող ենք ստանալ այստեղ, ներողություն եմ խնդրում բոլորից, ուղղակի միացնենք YouTube-ով 4K գեղեցիկ վիդեո, եթե կարելի է տվեք ինձ արդեն պլանշետը, ես կփորձեմ մոտիկից ձեզ ցույց տալ ինչքան հաճելի կարող է լինել ձեր պլանշետը, եթե դուք ներողություն եմ խնդրում, ուղղակի ես փորձեմ հիմա ստանալ այն ինչ որ մեզ պետք է, ուղղակի առումով տակ միանգամից ավելի լավ ուղղակի գնացինք, եւ ուշադրություն դարձրեք, տեսեք, այստեղ նույնիսկ ֆոկուսը վերցնելու խնդիր չունենք, որովհետեւ մատրիցայի որակը, մոնիտորի որակը այնքան լավն է, որ թե մոտիկից, թե հեռվից մենք շատ հանգիստ ուշադրություն դարձրեք, ֆոկուսը վաբշե չի բացնում։ Սա խոսում է ոչ թե մեր ֆոտոյի, այսինքն իմ սմարթֆոնի ֆոտոյի որակի մասին, լինզաների, այլ մոնիտորի մակրության մասին, քանի որ կարող եմ այլ բազում դեպքեր ցույց տամ, որ երբ ասենք մոտեցնում ես ինչ-որ մի բանին, սմարթֆոնը ֆոկուսի խնդիր է ունենում, իսկ երբ մոտեցնում ես մի կարելի ասել պատկերի, որը որ առավելագույնս պարզ է, այդտեղ ֆոկուսի խնդիր չի առաջանում, եւ սմարթֆոնի արհեստական բանականության լրացման համակարգը ֆոտոների համար կարիքը չի լինում, կոպիտ ասած այդ ֆոկուսը փախցնելու խնդիրը մեր մոտ չի լինում։ Հուսով եմ դուք նույնպես կարողացաք վայելեք այս պլանշետի օգտագործման հաճույքը, ու պլանշետը ձեր ձեռքի մեջ զգալու հաճույքը, այնպես ինչպես ես եմ հիմա դա կարողանում վայելել, այսպես ասեմ, տեսեք ինչքան թեթև է ինքը, շատ հարմար է, ձեռքի մեջ տեղավորվում է, եւ ընդամենը 9 ու 7 դյույմ, ասենց ասեմ, բավական լավ քաշ, բավական լավ չափեր, բավական լավ պարամետրեր, բավական լավ հզորություն։ Բոլորին մաղթում եմ հաճելի գնումներ, եւ պետք է կրկին խնդրեմ բոլորին, եթե հարցեր են լինում, նույնիսկ եթե լայվ եթերում չեք դիտում, մի ամաչեք, գրեք մեզ, գրեք վիդեոյի տակ կոմենտներում, մենք կամ մեր մասնագետները, ես ինքս կամ մեր մասնագետները կպատասխանենք ձեր հարցերին առաջին հնարավորության դեպքում։ Ուղղակի խնդրում եմ մի բան, մեզ շատ դեպքերում գրում են հարցեր ընդհանուր տեխնիկայից, մեզ պետք է խնդրեմ մեր ֆորմատին վերաբերվող հարցեր գրեք, դա շատ կարևոր է, որովհետեւ մենք իրարկե շատ զգացված ենք ու շոյված ենք նրանով, որ դուք մեզ համարում եք ոնց որ բարձրակարգ մասնագետներ եւ մեզ դիմում եք գրեթե ամեն հարցով, բայց այս պահի դրությամբ մենք աշխատում ենք ուղղակի լիարժեք պատասխաններ տալ միայն մեր ֆորմատին վերաբերվող հարցումներին։ Ներողություն, Էդվարդը մեզ հարցնում է արժեքը նորից։ Էդվարդ ջան, 325,000 նրա ստանդարտ գինն է, բայց եթե դուք լայք եք սեղմել կամ սեղմում եք մեր Facebook-ի էջին, ձու գին եք ունենալու 315,000 դրամ, 10,000 դրամ զեղչ եք ունենալու, կամ կարող եք այդ 10,000 դրամ զեղչի փոխարեն վերցնել 64 GB-անոց SD քարտ, որը որ կարող եք ավելացնել եւ ունենալ արդեն 96 GB հիշողություն, դա էլ է լավ լուծում, ասեմ, ձեզ բավական հետաքրքիր լուծում է։ Ուրեմն պետք է խնդրենք բոլորին share անել, այսինքն կիսվել մեր վիդեոներով ձեր էջերում, քանի որ մենք վիդեոները անում ենք բացարձակապես live ֆորմատով, արվում է սա live ֆորմատով նրա համար, որպիսի բացառվի մոնտաժի գաղափարը առհասարակ, ոչ թե մենք դեմ ենք մոնտաժին, այլ ուղղակի մենք ուզում ենք ցույց տանք ապրանքները, իրերը եւ իրենց հզորությունները, իրենց կիրառման հարմարությունը այնպես, ինչպես այն կա, ոչ թե այնպես, ինչպես ցանկացել է ձեզ ցույց տալ օպերատորը կամ մոնտաժ անողը։ Եկեք սենց վերցնենք, էլի, արդարությունից եւ օբյեկտիվությունից ելնելով մենք աշխատում ենք պահպանել live ֆորմատը, որը որ ունիկալ բան է եւ փորձը ցույց է տալիս, որ մենք այսպեսին դեռևս երևի առաջին ֆլագմաններից ենք, ովքեր որ կարողացել է այդ ֆորմատը պահել եւ այդ ֆորմատի վրա ստանալ ամսական 1 միլիոնից ավել դիտումներ միայն Հայաստանում։ Շնորհակալ եմ բոլորին, որ մեզ հետ էիք, ուրեմն մեզ սպասվում են, ասեմ ձեզ, որոշակի նորություն է մեզ սպասում, այսօր ժամանեցին կրկին Asus-ի 5Z սմարթֆոնները բավական մեծ քանակով եւ Max Pro-ն, ներողություն եմ խնդրում, ուրեմն ես պետք է մի բան էլ ցույց տամ ձեզ, այո, Max Pro-ի եւ 428 տարբերակը, այ ես գեղեցիկ սմարթֆոնն է, կրկին արկա բոլոր նրանց համար, ովքեր որ մի քանի օր սպասում էին եւ նախնական պատվերներ են տեղադրել, կարող եք արդեն մոտենալ, սմարթֆոնը հասանելի է, սա 664 տարբերակն է, որը որ արժի 285,000 դրամ,
Եվ ձեզ պետք է հիշեցնեմ, որ մենք պատրաստել ենք եւս մեկ վիդեո, այսօր կլինի, հուսով եմ, Xiaomi Mi 8 Lite-ի 6GB 128GB տարբերակն ենք տեստավորելու, հատուկ նրանց համար, ովքեր որ մեր խորհրդով գնել են 464 տարբերակը, ձեզ բոլորիդ հաճելի սյուրպրիզ է սպասվում, խոսքը գրում է եվրոպական ստանդարտի մասին։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք, ոնց որ թե ավելացնելու բան չունենք, այսօր բավարար էր, սրանով Samsung-ի պլանշետի review-ն վերջացրեցինք, իմիջալց եթե հարցեր կունենաք Samsung-ի պլանշետի հետ կապված, գրեք մեզ անպայման, կարող եք գրել մեզ ուղիղ Facebook-ում, մենք հասանելի ենք Telegram-ում, Viber-ում, WhatsApp կա, կայքով կարող եք մեզ գրել, Facebook-ով կարող եք մեզ գրել, Instagram-ում կարող եք մեզ գրել, մենք հասանելի ենք գրեթե ամենուր։ Շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք, տեսնում եմ ձեզ։